Ողջունում ենք ձեզ Վազգեն Սարգսյանի անվան Հանրապետական մարզադաշտից, որտեղ այսօր Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության 9-րդ տուրում Երևանի Փյունիկը սեփական հարկի տակ կընդունի առաջնության գործող չեմպիոն և առաջատար Ալաշկերտին։ Բարեկամներ, ներկայացնենք մրցող թիմերի մեկնարկային կազմերը։ Վալերի Ոսկանյան համար 13, Էրիկ Վարդանյան համար 15, Վիլյան Արաուխո և գիետ փոխանցում է կատարում, այստեղ փորձեց ուժը խարված և գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից։ Երկար փոխանցում դեպի Սերոբ Գրիգորյանը, սակայն չստացվեց պահել գնդակը Փյունիկի ֆուտբոլիստներին և հիմա Ալաշկերտն է կրկին իր գրոհը անցկացնում և հարված և գոլ։ Այո, չստացվեց Փյունիկի ֆուտբոլիստներին թուլացնել այս տեմպը և Ալաշկերտի ֆուտբոլիստներին հաջողվեց բացել խաղի հաշիվը։ Եվ Արտակ Դաշյանը այստեղ մեկ հպումով գեղեցիկ փոխանցում կատարեց։ Պետք է հեռացնեն հիմա Փյունիկի ֆուտբոլիստները, սա շատ վտանգավոր գրոհ կարող է ստացվել։ Եվ վտանգավոր պահ է մեկը մյուսին հաջորդող։ Եվ այստեղ շատ անփույթ գործեց Փյունիկի ֆուտբոլիստը և հիմա Ալաշկերտի ֆուտբոլիստներ են Արտյոմ Սիմոնյան, հարված և Գորմանուկյանը տիրեց գնդակին Փյունիկի ֆուտբոլիստերին, որպեսզի ստեղծեն իրենց վտանգավոր պահը։ Իսկ այստեղ հակագրող Ալաշկերտի ֆուտբոլիստների կողմից, որը հիանալի գործեց այստեղ Գորմանուկյանը, Դիդիե Բորիս Կադիո, այստեղ չստացվեց առաջի փոխանցումը, սակայն երկրորդ փորձից ստացվեց և հիմա չստացվեց Փյունիկի ֆուտբոլիստին առաջինը հասնել գնդակին, Արտեմ Բեգլերյանը հեռացրեց այն, չստացվեց փոխանցումը, սակայն կրկին մնում է գնդակը Փյունիկի ֆուտբոլիստների մոտ և Կարլեն Մկրտչյան, տեսնենք ինչը, այստեղ հիանալի փոխանցում կատարեց Մկրտչյանը և երևում է նրա բարձր կարգը։ Ոչ, Դիդիե Բորիս Կադիոն է իրացնողը և հարված, սակայն գնդակը բարձր ընթացավ, սխալ փոխանցում և Ալաշկերտի ֆուտբոլիստները արագ հակագրող կազմակերպեցին, իսկ այստեղ Դիդիե Բորիս Կադիոն հիանալի գործեց, բարձրից փոխանցում կհետևի դեպի Փյունիկի տուգանային հրապարակ, պետք է ուշադիր լինել և այստեղ Դաղբաշյանը գնդակը մցրեց խաղի մեջ, իսկ այստեղ պետք է ուշադիր գործել, Արտակ Դաշյանին չի կարելի թույլ տալ, իսկ այստեղ անփույթ գործած Փյունիկի պաշտպանը, հիմա պետք է նահանջել և թույլ չտալ, որպեսզի այս պահը գոլային լինի և հանդիպման առաջին խաղակեսը ավարտվեց հյուրերի հաղթանակով 1-0 հաշվով և տեսնենք, թե ինչպես կընթանա երկրորդ խաղակեսը, նրան փոխօգնության ասած խաղանկերը ճիշտ գործեց և հեռացին գնդակը, այնուամենայնիվ մնաց գնդակը Ալաշկերտի մոտ և հեռար հարվածը շեղ ընթացավ, իսկ առաջինք փոխարենի Վահագն Հայրապետյանը, իսկ այստեղ բավականին լավ հարված էր, տեսնենք ինչ շարունակություն կստանա Փյունիկի գրոհը, այստեղ հիանալի գործեցին և անցումը հիանալի ստացվեց, սակայն այստեղ հարվածը մի փոքր շեղ ստացվեց և այստեղ հաջողվեց Փյունիկի պաշտպաններին հեռացնել գնդակը, սակայն երկրորդ թափ ստացավ Ալաշկերտի գրոհը, իսկ այստեղ աչալուրջը Կարլեն Մկրտչյանը, իսկ այս հարվածը կարողացան հեռացնել գնդակը, իսկ այստեղ պետք է արդեն շատ զգույշ լինել, նահանջել է պետք, տեսնենք ինչ կստացվեց, սակայն ոչինչ չստացվեց Ալաշկերտի ֆուտբոլիստների մոտ, հիմա պետք է այսպես դիրքային գրոհ լինի և այստեղ հիանալի է, սակայն Արտեմ Բեգլերյանը առաջինը հասավ գնդակին, և այստեղ
Եվ այստեղ հերացրեցին Փյունիկի ֆուտբոլիստները, հիմա կարելի է արաքակագրո իրականացնել, եւ այդպես էլ անում են Փյունիկի ֆուտբոլիստները։ Եվ այստեղ կարելի է հարված կատարել շրջոցից, եւ հարվածը հիանալի կատարեց Փյունիկի ֆուտբոլիստը։ Այստեղ Ալաշկերտի ֆուտբոլիստներն են աջ եզրում խարկեցին եւ ուժեղ հարված Եվ բարձրից փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, իսկ այստեղ հարվածը շեղ ստացվեց։ Ոչ, Ալաշկերտի ֆուտբոլիստից հեռացավ գնդակը։ Եվ կարելի է հարված կատարել, այդպես էլ անում է Փյունիկի ֆուտբոլիստը, սակայն բարձր է ստացվում։ Բարձրից փոխանցում, սակայն հեռացնում են Ալաշկերտի պաշտպանները։ Իսկ հանդիպման գլխավոր մրցավարը արձանագրում է խաղի ավարտը։ Այսքանը բարեկամներ։